Ողջույն Factor TV հյուր Անտարես հրատարակչության տնօրեն Արմեն Մարտիրոսյանը, բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան. Հայ եւ ադրբեջանցի պաշտոնյաները համաձայնվել են երկար ընդմիջումից հետո սահմանազատման հանձնաժողովի նիստ անցկացնել սահմանին. Կարծում եք, արդյոք խաղաղության հույս կա, այսինքն մարդասպանությունը ի վերջո կդադարի, թե ամեն դեպքում սա երկարատև process է, վերջը չի երևի? Չարախնդություն չդիտվի, բայց երբ որ մարդը հանրությունը, հասարակությունը ենքարը անճարը, որ գտիտակը չի տեսնում, հետո սկսում է հույսով ապրել, էլի որ հույս ունեմ, որ գոնե ես չի լինի, հույս ունեմ, որ ավելի վատ չի լինի եւ այլն, երբ որ սրանից 10 տարի առաջ, 15 տարի առաջ, անգամ 2019-ին, 20-ի միջև սեպտեմբերի 27-ը կարայիր լրիվ այլ ձևով լուծեիր, եթե քթի տակը դեմը կարողանայիր տեսնես, բայց մենք չունենք այդ որպես հանրություն, չունենք այդ ունակությունը, որ ստիպված ենք չունենալով այդ առաջ նայելու, ապագան տեսնելու, գոնե տեսնողներին լսելու, քննադատելու կամ չհավատալու, բայց լսելու, կասկածելու, այդ սա մեր պատմությունը վերջի 20 քանի տարվա ցույց տվեց, որ մենք չունենք. Ինչ որ անհատներ ունեն, անգամ խմբակներ ունեն, բայց հանրությունը ամբողջությամբ չունի. Ու ստիպված դուք ցենց հարց եք տալիս, հույս ունենանք, որ այս փոճուրը հույս ունեք, հա լավ, հույս ունեն կամ ինչ տարբերություն ունի, ես թե դուք երկուսով էլ Հայաստանի կարող են գրավորական հարց տալ, հա, այսինքն ես փորձում եմ ավելի կարևորից խոսել, որովհետև մենք ոնց որ 10 տարի առաջ էինք սխալանում կամ 20, նույն սխալը այսօր անում ենք, էլի փորձում ենք լուծել պուճուրի, միգուցե կարևոր, բայց պուճուրի այժմիական հարցեր, հույս ունենալով, հույս ունենամ, չունենամ, շատ կասկածելի եւ այլն, բայց 10 տարի, 20 տարի, 30 տարի առաջ չենք նայում, այսօր հենց հիմա չենք նայում, ոչ միայն 20 տարի առաջ չենք նայել առաջ, այլ հիմա չենք նայում, բարի մարդես, պրոբլեմը տեղ է հիմա, երբ որ ես այս հարցը փորձում էի, գնում էինք Աղթալա, այնտեղ ավանակների ферմա կա, շատ է տեղքեր մեր գրողների հետ, ու էս զրույցն էր մտարապես այսպես, ու ես ասեցի, այնտեղ չգիտեմ ինչ որ մի բան, որ այ տեսեք, մեր խնդիրն էնա, որ մենք լինելով վարորդ հետ ենք նայում անընդհատ, ու դա որպես պետական մեքենայի վարորդ հետ ենք նայում, կամ որպես հանրություն, որպես շատ քշողներ, հա, պատկերացեք, ինքնաթիռ մի քանի վարորդ ենք, ապա այդ ժամանակ այդ մեքենայի, մեծ մեքենայի, միկրոավտոբուսի վարորդը պտտվեց, հետս խորտուբորդ անելով խոսեց, ասեցի, տեսեք, այսպես, որ համ քշում է, համ հետ է նայում, բայց դուք էլ հետ նայեցիք իմ առաջին հարցինի պատասխան, որ 10 տարի առաջ չտեսանք, չլսեցինք, չմտածեցինք, բայց հարցը ավելի շատ ապագայի մասին էր, դուք ասեցիք հույս կա, հա, դուք ասեցիք 10 տարի առաջ, որ այսպես մտածենք, 2019-ին այսպես մտածենք, հիմա ես, բայց ի վերջո ինչ ասեցի, ասեցի, որ այսօր չենք մտածում այդպես, այսօր չենք մտածում, այսօր մեր խնդիրները, որ 10 տարի հետո մեր ինչի է, մեզ ինչի է բերելու, ինչ կարելի է անել, բայց այդ ես չեմ ասում անդրադարձ չունենալ, ես չեմ ասում այս վարորդը չգնա հետևի ապակին լվա, իհարկե պետք է հայլին լվա, իհարկե պետք է, բայց ինքը չպետք է ինձ վրա նայի, երբ որ ես իրա հետևում եմ նստած, այլ պետք է ճանապարհին նայի, անընդհատ հետ նայելով, անընդհատ ճանապարհին չնայելով, անընդհատ շեղվելով, անընդհատ, իսկ մեր պետության ղեկավարներին շեղում են աշխարհի հզորները,
կարևոր հարցերից մեր պետության ղեկավարները մեզ են շեղում կարևոր հարցերից։ Պարոն Մարտիրոսյան, Նիկոլ Փաշինյանի, ասես ասենք, տրանսֆորմացիան իր արժեքաբանության ու պետության ղեկավար ասելով մենակ Նիկոլ Փաշինյան չի ու մեկը միշտ ֆոկուսակցություն նաև օպոզիցիայի մասին է։ Դրանից էլ խոսենք, տրանսֆորմացիան որպես մարդ մեր աչքի առաջ է տեղի ունեցել 2018-ից մինչև այսօր։ Մենք լսել ենք նրանից ծայրահեղ ազգայնական ռետորաբանությամբ ելույթներ, եւ այսօր նա ռեգիոնի խաղաղասերներից է, անգամ խաղաղության խաչմերուկ նախագիծ ունի, հա։ Ես չեմ ասում, որ միայն նրանից էր կախված, օրինակ 18 կամ 20 թվականներին խաղաղության գնալը, այդտեղ էլ միակողմանի չգտնվենք։ Այ ինչը փոխեց Նիկոլ Փաշինյանին, դա առաջին հարցս, եւ չմոռանաք ասել, արդյոք հայ եւ ադրբեջանցի ժողովուրդներն էլ փոխվեցին այս ընթացքում, այս համատեղ տառապանքները տեսնելով, եւ արդյոք նրանք պատրաստ են ապրել առանց արյան սպանությունների, ընդհանրապես ագրեսիայի։ Երկու հարց միանգամից։ Նու սկսենք նրանից, որ հայերն ու ադրբեջանցիները կամ հայերն ու Ադրբեջանում ապրող, ինչի՞ չէ, հենց ադրբեջանցիները, թաթարները, այն ինչ որ կա այդ ժողովուրդը, որը տեղ ապրելա, լիքը ժամանակ, երկար ժամանակ իրար հետ ապրել են, ունեցել են կոնֆլիկտներ, բայց մենք էլ Վրաստան վրացիների հետ լիքը կոնֆլիկտներ ենք ունեցել, պարսիկների հետ եւ Իրանի հետ, ու Իրանի հետ չենք ունեցել, բայց Իրանի ժողովուրդների հետ այն ժամանակվա, Իրանի այսօրվա տարածքում ապրող այն ժամանակ ժողովուրդների հետ ունեցել ենք, ունեցել ենք լիքը այլ ժողովուրդների հետ, արաբների, չինեմիչերի, թաթարների, մոնղոլների եւ այլ եւ այլ։ Դա չի նշանակում, որ եթե դու ունեցել ես կոնֆլիկտ, ապա մենակ կետ կարաս ունենաս, մենք չէ, որ հիմա Իրանի հետ ունենք բավականչով լավ հարաբերություններ, Վրաստանի հետ ունենք բավականչով լավ հարաբերություններ, այսինքն այդ կոնֆլիկտներն ու բաները, դրանք ժամանակավոր են, ասես թենց ինչ որ ժամանակ լինում են, հետո ինչ որ ժամանակներ չեն լինում, շատ ժամանակ դրանք պրովոկացիայի արդյունք են, որ ինչ որ կենցաղային հողի վրա, չգիտեմ ինչ որ շահերի բախման մարդկանց, հետո մի կաթիլ մեղրի նման սկսում են սարքել ազգամիջը, այսինքն մենք ունեցել ենք փաստ, որ մենք ապրել ենք այդ հարևան ժողովրդի հետ լիքը տարիներ, ունենալով սենց հարևանային հարաբերություններ, հարևանի հետ մի օր կկրվես, մի օր կբաշես, մի օր քեֆ կանես, մի օր կհրավիրես քո ծնունդին կամ հարսանիքին, մի օր չես հրավիրի, մի օր կհրավիրի։ Հիմա Նիկոլ Փաշինյան, այսինքն ուզում եի ասեմ, որ իհարկե կարանք, իհարկե հնարավոր է եւ Ադրբեջանի հետ անկախ նրանից այդ ռետորաբանությունը ինչա, տեսեք, եթե դուք ուզում եք, օրինակ այսօր իրիկուն ընկաք մեր տուն ու ենթադրենք իմ կրեդիտ քարտը գողանանք, չգիտեմ ինչ որ պատճառով, դուք դժվար չէ եթերում հայտնեք դրա մասին, հիմա տեսեք մենք ինչքան պարզունակ ենք ընկալում, ասում ենք Ալիևը ասեց սենց, այսինքն եթե Ալիևը ուզեր աներ սենց, ինքը դա կհայտարարեր սենց, դա օրինակ էթնիկ զտման մասին հայտարարում են, որ եթե երկխոսություն չլինի, չգաք մեր ծրագիրը ընդունեք, հակաահաբեկչական հայտարարություններ գործարություն կանենք, արեցին, դե պատերազմ եղավ սեպտեմբերի 19-ին, բայց քե՞ եք ասում պատերազմ եղավ, այդ ինչ ասեցին, արեցին, լավ, ինձ Լավրովը ասեց, Լավրովը, չեմ ասում էլ Ալիևը, արեց, այսինքն մենք ինչքան պետք է գույլ լինենք, որ Լավրովը 16 թվից առաջ ասում է անում է, հետո այսինչ թվին ասում է անում է, այս անգամ չարեց անվտանգություն ապավել է նկատի ունեք Արցախի, դե քի միշտ վատ մեր համար, վատ, որովհետև հերատես չենք, վատ իրադարձություններից առաջ Լավրովը հայտարարություն անում, հիմա մեկ-մեկ ինչ որ պլան է, նախագիծը առաջ քաշում եւ այլն, մենք ասում ենք
հիմա մեզնից ոմանք ասում են, լսեք, գոնե լսեք, նոր ասեք, չէ, մյուսները ասում են, չէ, առհասարակ չլսենք, ասենք, չէ։ Ի վերջո մենք որպես հանրություն ասում ենք, չէ։ Ասում ենք, չէ, ունենում ենք այն, ինչ որ ունենք։ Հիմա Պաշինյանը ի՞նչ է նշանակում, որ երբ որ տեսնում ես, որ կայծակ է, երկինքը լիքը ամպա, ու այդ հատուկ են ամպերն են, որից ձյուն է գալու, անձրև է գալու, կարկուտ է գալու եւ այլն, ու դու անընդհատ ասում ես, որ սա չի գալու։ Այ եթե գայել, իմ հողագտորին չի դիպչի, իմ ճտերին չի սատկացնի, իմ չգիտեմ, իմ բերքը չի փչացնի։ Այ էս վիճակն է։ Ես կարծում եմ, մեր գյուղատնտեսության մեջ նույն խնդիրներն են, ինչ որ մեր քաղաքը քնդաշնում է, անընդհատ այդ հույսով ապրել, բան, չարդարացված հույսով։ Իսկ դա ի՞նչ է նշանակում, որ դու իրականությունը չես ընկալում։ Այսինքն 10 անգամ ծեծվել ես նույն ճանապարհին, ասում ես, այս 11 կարող չծեծվեմ, ու մեկը անում ես նույնս ընկալում։ Ստեղ է խնդիրը, հիմա այդ մեր դաստիարակության խնդիրը, մեր ինչ ասեմ, ես անգամ կարծում եմ, որ սա մեր մշակույթից, իսկ այդ ընտանիքում ինչ են խոսում, հա, փոքր ժամանակ, երբ որ երեխեն կա զարգանումը, դրա խնդիրներից է։ Մենք ոնց ենք մեր երեխեքին դաստիարակում, մեր ծնողները ոնց են մեզ դաստիարակել, ինչից են խոսացել, ինչն են կարևորել, ինչ չեն կարևորել։ Օրինակ, եթե իսկապես մեր ծնողները կարևորած լինեին պետությունը, այն, չգիտեմ, քանի միլիոն, 3-4 միլիոն մարդը, որ 91 թվականից, 90 թվականից սկսած լքել է Հայաստանը, կլքեին։ Մի քիչ շատ չեք ասում։ Չգիտեմ ինչքանը։ 1 միլիոն։ Չէ, ինչքան որ գնացել են։ Չէ, ո՞նց։ Ո՞նց 1 միլիոն։ Ինչ է։ Խորթան Հայաստանը եղել է 6 միլիոն։ Չէ, եղել է, բայց եղել է 4, չէ, բայց չէ, 3 մի քիչ ավել, 3, 3-ի չափ, 3 ու 1, 3, 3 ու չգիտեմ, բայց այդքան ծնվել են, բայց այս 30 տարվա մեջ ինչքան մարդ է ծնվում, բայց ծնվել, մենակ չեն ծնվել, է, ծնվել են, այս պետության ռեսուրսներով կրթվել են, այս պետության կաթը ծծել են, այս պետության ամեն ինչը վերցրել են, այս պետության պարտքը քցել են, քցել բառը այն, որ վատ իմաստով օգտագործումը, քցել են մեր վրա ու թռել են, ու թռել են, լավ կյանքի հետևից, չգիտեմ, ամուսնու որոշ դեպքեր, մենակ ամուսնություն ու չգիտեմ հիվա առողջական ինչ-որ բաներ եմ էլ ընկալում, որ մարդը գնում է, հասկանում եմ, ես կարծում եմ, մարդը ունի 3 ծնող, հայր, մայր, պետություն կամ հայրենիք, ու ոնց որ հորը կտանի ծերանոց, տենց էլ հայրենիքը թողում է ծերանոցում ու գնում։ Այն պատճառաբանությունը, որ ինքը կբերի իր շրջապատում, որ ընդունել լինի, թե ինքը իր հորը կամ մորը ինչի տարավ ծերանոց, հիմա մեկը կասի, որ դա տարա, որովհետև չգիտեմ, երեխեքին ծեծում էր, մյուսը կասի, որ իրան ուզում էր քցեր բալկոնից, իսկ չգիտեմ, մյուսը, որ դեմենցիա ուներ, որ եսի մինչեր էր անում, բան։ Այդ ինչի եմ համատում հիվանդությունների հետ, որովհետև առողջ հայրենիքը չեն լքում։ Դե առողջ լինելը նախ պետք է գիտակցունից գա, չէ՞, առողջ մտածողությունից, չառնահոսող հայրենիքը չեն լքում։ Իսկ առաջին լքողների պատճառները, բանը, պատճառաբանությունը հավանաբար, որ ընկալելով եմ, չի նշանակում, որ ընդունում եմ, բայց ընկալելով եմ, հա, ընկալում եմ այդ մարդկանց քայլը, երբ որ տղա երեխեքին տանում են Հայաստանից, որտեղ ես կարծում եմ, որ զինվորականի մասնագիտությունը պետք է լինի նույն չափ վտանգավոր, ոնց որ հրշեջի մասնագիտությունն է, ոնց որ, չգիտեմ, այդ փրկչի մասնագիտությունը, փրկարարի մասնագիտությունն է, COVID-ի ժամանակ բժշկի մասնագիտությունն է, ռիսկային գոտում էին գտնում այդ մարդիկ, այսինքն, բայց դա լինի սահմանափակ ռիսկ, հա, չլինի անսահմանափակ ռիսկ։ Մեր զինվորականները գտնվել են այն պայմաններում, ոնց որ գտնվել են, անսահմանափակ ռիսկի տակ։ Դա չի եղել չափ, ոնց որ հավանականությունը, որ հաշվեիր, չի եղել այնքան, ինչքան որ օրինակ փրկարարի ռիսկն է։ Իմ հարցին չպատասխանեցի։ Ասեք։
Nicol Pașinian. Aia, transformația, vă ofetev amen de cum. Nicol Pașinian. Melanonița surna e vor șumner ca asta. Nicol Pașinian, instăvumer, vor pe liberal, el azatacan. Iev, stac, amen de pe smicevet, hai ca jamanaki, egerum, iragreat snede, congresi, vor pe scazma kerpețul, vă știu cu sacțiune. Antam linele, bandița se-ți mi-a numă, e vaile. Ies carțume, e vorin că pe tot echelea vor pe si șhanavor, vor pe si, pe tot am probleme nereluți, corținirea kven, e lechia spareză, miguțe e to eli porții. Vezi, șhanțune de amare. Cu sancționerii, nepatac, bitilinda, gal, mașvel, gnal. Gal, hanun petuțean, mașvel, gnal. Mai când tinere vor Robert Cocere, nu ser sarxian, vazgen sarxian, stechțelein, tarine și șarunac, tasna mea, ne șarunac cu șarunac cu meinet, când tire aveli mețat snel, aveli problematic sarche. Nicol Pașinian ecaf, e asta mă instăvumer, Galisa Uriș Nicol Pașinian. Băieți, ecaf, u inche, dar țaf, în ce să da, vor să spun că dașnac țacan, cilni, el e scus acțion masin ce-am fost. Mă sunt mășa cu tim asta. Ultra dașnac țacan. Da, ima, ultra dașnac țacan, vor of Ivan de Iniev, Cociariana, Iev, Sarsaxiana, Iev, ce gita mă simt că e naționalista can, e bană. Ուղությունը, որ ոչ մի թիզ եւ այլն, այսինքն ոչ մի բանակցություն, ոչ մի հանրությունից է ներշնչված եւ այլն, չեմ, ես չեմ կարծում, եթե Նիկոլ Փաշինյանը լսեր ինչ որ մարդկանց հավանաբար է տասվել, ես չեմ կարծում, որ ես ինչ ա ու պլեբիսցիտ աներ, այսինքն փոքրիկ հանրակրվե, որ ժողովուրդ ինչ է կարծում այս հարցի մասին, որ մարդիկ գնային թակում քվեարկեին. Որտե մարդկանց ճնշում էին այդ ոչ մի դիզականությամբ, եթե դու ասում ես ժողովուրդ եկեք խոսանք այդ գրավյալ տարածքները վերադարձնելու հետ կապված, ապա քեզ ասում են դու թշնամի ես, դու ես ես, դու ես, ու մարդիկ, լիք մարդիկ կան, որ չեն ուզում, չէ, պայքարեն, լեզու թռչեն են մյուսների հետ, տեսնում են տգետ այս այն այն, կամ տգետ չի նացիոնալիստ, ինքը տենց է մտածում. Ու ինքը գնաց էս չհասկանալով, ինքը գնաց մամուլի զոհերի հետևից, ինքը դարձավ մամուլի լրատվության զոհ, որովհետև լրատվական դաշտը դա էս ուլտրադաշնակցականների մոտ էր, Սրսարքսյանի ձեռքում էր, Ռոբերտ Քոչարյանի ձեռքում էր, հենց դաշնակների ձեռքում էր, չգիտեմ, եւ իրանց շուրջ պտտվողների, իրանց արանքում վազվզողների ձեռքին էր, ու ինքը դարձավ այն մեդիայի զոհը, որը ղեկավարում, որի որևէ տարատեսակը, հա, ղեկավարում էր. Այն ինչ որ ինքը անում էր, իր գլխին ընկավ. Այն ինչ որ ինքը միգուցե ճիշտ ու ճիշտ տեսանկյունից, որտեղ ժամանակին հիացել եմ հայկական ժամանակի վարկածով, պայքարի ժամանակ. Ինքը բան արեց. Դարձավ դրա զոհը. Ինքը այնքան շատ էր դա, որ ինքը այդ խայծը կերավ ու մեզ տարավ բան, բայց եթե մենակ ինքը չէ, ես այս վերջերս խոսում էի մի պատգամավորի հետ, ասեցի, իսկ կհամաձայնվես, որ բան անենք, որ այն ժամանակ 20 թվականի սեպտեմբերի 27-ին, 28-ին նիստ կար, չէ, այդ նիստին եղելը, ասեցի, կհամաձայնվես, նստենք նայենք իրար հետ, ուսես չէ, կպեց էր, չեմ ասում, հիմա խնդիրը այդ չէր, որովհետև բոլորը ունեին նույն վարքագիծը, այն ժամանակ ԿՊ ՉԿՊ բոլորը նույն խոսույթն ունեին, սեպտեմբերի 27-ին չկար որևէ մեկը, որ ուրիշ բան էր ասում, դե դա հարակվեր էլի, պարոն Մարտիրոսյան, որ ասում եք դնային հարակվեի հարցը, դուք ասացիք հարակվեի արդյունքները, որը ձևավորվել է տասնամյակներ շարունակ, եւ արդյոք միակողմանի չի գնահատականը, որ այ Հայաստան իշխանությունը չուզեց, չգնաց խաղության, չստացվեց։ Չէ, ես համոզված եմ, որ իհարկե հանրության մի մասը, հանրության մի մասը, բայց
ես համոզված եմ ես, ես չեմ կարող, անապատուցելի բան է, հա, սենց խոսում ենք ինչ-որ անցյալից ենթադրական, որ Հայաստանի, Հայաստանում կար մի ստվար զանգված մարդկանց, ովքեր որ ոչ մի ձևով չէին ուզում, որ պատերազմ լինի, և պատրաստ էին իրանց ընտանիքի ներսում խոսել այդ գրավյալ տարածքները վերադարձնելու մասին, որպեսզի խաղաղություն լինի, որ իրանց տղաները, որովհետև իրանք շատ էին սիրում այս պետությունը, բայց իրանք ստիպված լքում էին այս պետությունը, որ իրանց տղաների կյանքը պահեն, ու դրանք եղել են հազարավոր ընտանիքներ։ Իրանք տարբեր պատճառներով ասում են, ասել է, ոյ ես մասնագիտական դաշտում չեմ կայանում, մյուս ասել է, չգիտեմ ինչ, մեծ բոլորը գնացել են, ու բոլորը չէ, մի մասը գնացել է իրանց տղաների կյանքը բանանելու, խնայելու։ Եկեք ապագայից խոսենք, պարոն Արտասյան։ Սիրով։ Տեսեք, կարծում եք հայ եւ ամենայն դեպս, հա, Նիկոլ Փաշինյանը զոհեր մեդիայի։ Կարծում եք հայ եւ ադրբեջանցի պաշտոնյաները որը զոհաբերեց Հայաստանը։ Հա, լավ վերնագիրը։ Հայ եւ ադրբեջանցի պաշտոնյաները կունենան այնքան խելամտություն, այնտեղ ղեկավարները մասին չի, նաև նրանց շրջապատերի, որոնք հասունացնում են որոշումների կայացումը, հասկանալով, որ խաղաղության չգալը, կոնֆլիկտը շարունակելը նախ վտանգում է երկու պետության անկախությունը, որովհետև դա հեշտ չեղած, օրինակ մեր ռազմավարական դաշնակիցը բոլոր հարցերում ուզում է ներկա լինել, սահմանազատման, չգիտեմ, ապաշրջափակման, բանակցությունների, իր զորքերը բերել դնել միջանցքի վրա, իր զորքերը դնել հայ-ադրբեջանական սահման, այսինքն կոնֆլիկտի գոյատևման, այսպես ասենք, շահառուներ էլ կան, ճեղքեն այս միջավայրը, և ի վերջո երկու ժողովրդներին բերեխաության, քանի որ եթե հայերը եւ ադրբեջանցիները շարունակում են սպանել իրար, դրանից երևի թե ուրիշները ավելի շատ են ժամ, քան այս երկու պետությունները։ Դուք տեսնում եք նախանշաններ այդպիսի գիտակցության։ Անցած տարի Գարնանը այն կողմից, ադրբեջանական կողմից է ասում, թե Հայաստանը երկու կողմից էլ այն։ Անցած տարի Գարնանը կոնֆերանս էր Թիֆլիսում հրատարակչական։ Եվ ես ադրբեջանցի կոլեգայիս, որին 2007-ից եմ ճանաչում, 6-ից, հարցրեցի, իսկ դու ինչ ես կարծում, ոնց որ մեր պետությունները, դե անցած տարի Գարնանը, հիշում եք, ահագին շատ է, 22-ի Գարնանը, 22-ի Գարնանը, բանակցությունները շատ ակտիվ էին, նաև այդ ռազմավարական դաշնակցի մասնակցությամբ եւ այլն, և ուրիշների մասնակցությամբ բավականչապ ակտիվ էին, ու այդ ակտիվության ֆոնի վրա հարցրեցի, ասի, մեր պետությունները ոնց որ ուզում են խոսեն, ինչ ես կարծում, զուգահեռ հանրությունների զրույցը կօգնի դրան, ու կարա լինի, ինչ ես կարծում, կա Ադրբեջանում, տենց կան Ադրբեջանում տենց մարդիկ, կա գոնե մի մարդ, որը պատրաստ է այդ բանի, ինքը ասաց Ադրբեջանում կան, բայց ինչի Հայաստանում կա, ու դա ամենաբանիմաց մարդկանցից մեկն է Ադրբեջանի ասում։ Բայց խաղաղության ֆորմուլաները տարբեր են լինում։ Ես ինքը տվեք իմ ուզածը, ես հենց դեր զրույցի մասին եմ խոսում, ես չեմ ասել, է որ ինչ որ մենք համաձայնվենք, ինչ որ եկեք այս թեմայի, զրույց կարա լինի հարությունների միջև, խոսակցության մասն եք, այո, զրույց կարա լինի, թե չէ, չգիտեմ, եղանակից, կովերից, կաթնատվությունից, չգիտեմ ինչից, ասեց, ես մոտ կան տենց մարդիկ, բայց ինչի ձեզ մոտ կան, այսինքն այն ինչ որ մենք ենք իրանց մասին մտածում, իրանք ավելի բեթարը մեր մասին են մտածում։ Իսկ վերնախավերը, պարոն Արտասյան, ենկեք տեսնենք այդ վերնախավերը, օրինակ վերնախավում ես ինչքան լսում եմ, որ ինչ որ մարդիկ կան, որոնք ենթադրենք այդ Իջևանի շրջանից են, կամ չգիտեմ Վայքից այն ժամանակ Ազիզ Բեկով էր, հա, կամ Արարատի մարզից են, ես եւ այլն, այն տեղերից, որտեղ որ ադրբեջանցիներ կային ապրող 89-ից առաջ, էլ, հա, 91-ից մինչ 90-ից, հիմնականում 90, մինչև 90-ը,
Ու իրանք այսօր բարձրաստիճան պաշտոնյաներ են շատ կարևոր։ Մեզնից լավ հայերեն խոսացող, մեզնից լավ մեր մշակույթի իմացող։ Եկեք մի հատ շեղվեմ, էլի։ Իսկ մենք ինչ գիտենք իրանց մասին։ Մենք այսքան ցեղասպանություն ու թուրք ենք ասում։ Քանի գիրք կա թուրքերենից հայերեն թարգմանած, քանի ֆիլմ կա թարգմանած։ Ինչ գիտենք մենք իրանց մասին։ Ոչ մի բան։ Մենք իրանց մասին ոչ էլ իմացել ենք։ Իրանք մեր պարերը պարում էին։ Այս ես չեմ ասում, ես մեծ հայ գրողներն են ասում։ Այն ժամանակ Օսմանյան կայսրության քաղաքացի եղած։ Ինչքան հիշում եմ Հակոբ Օշականի մոտ։ Իրանք մեր հայ ինտելիգենտը հանդիպում է թուրք գեներալի հետ, այս թուրք գեներալը սկսում է մեր պարերից խոսալ, մեր ասույթներից խոսալ, մեր տան դրվածքից խոսել եւ այլն եւ այլն։ Ես մտավորականը զարմանում եմ, ոնց էս մարդը սենց մանրակրկիտ մեր ամեն ինչը գիտի, մեր երկերը գիտի, մեր խոսքերը գիտի, մեր էս ամեն ինչը գիտի, մեր կատակները գիտի, մեր հումորը գիտի, մեր վախկոտությունը գիտի եւ մեր հակառակը ըմբոստությունը, չգիտեմ, այդ քաջությունը գիտի, մեր ամեն ինչը գիտի։ Ոսմ ես գիտեմ իրանցը։ Ախր ես չգիտեմ, բայց ես մտավորական եմ, ինքը գեներալ, ես այդ պետք է իմանայի։ Մեր խնդիրը չիմանալն է, չիմանալ, չուզենալ իմանալ եւ այլն։ Ես անընդհատ միջով հիմա լսում եմ, որ ադրբեջանցիների մասին, կամ ադրբեջանի մասին ասում են, այդ 20 թվականին ստեղծված, ի՞նչ կապ ունի որ թվականին ստեղծված։ Տեսակ ինչ արեցին։ Ավելի լավ չէր մենք լինեինք 20 թվականին ստեղծված, մենք անեինք։ Ի՞նչ կապ ունի քանի տարեկան է այդ ազգը, ի՞նչ հերա տվել, ի՞նչ կապ ունի որ իրանք չարենց չունեն, թե մենք արժանի ենք չարենցի հետնոտները լինելու, ժառանգները լինելու։ Մենք որ էս սենց մեծ-մեծ խոսում ենք, այդ գալիս է, ասում են Վիկտոր Համբարձումյան եւ այլն, մենք այսօրվա մեր հանրությունը ի՞նչ կապ ունի Վիկտոր Համբարձումյանի հետ։ Բախի չկա այլ Վիկտոր Համբարձումյան Հայաստանից, Հայաստանի ծնունդ, Հայաստանում ծնված, Հայաստանում շողող ու այդ շողը, այդ լույսը աշխարհին հասնող։ Բախի չկա։ Ով էլ կար, թողեց գնացեն, մի հատ շախմատիստ ունեինք, որ դենց փայլում էր, չգիտեմ, մյուսները։ Բախի գնացին։ Էս ավելի կարևոր թեմաները։ Սա մենք երբ պիտի անդրադարձանք մեր ներսի զրույցին։ Ժողովուրդ, լավ, սախ թուրքերը վատնեն, ադրբեջանցիք վատնեն, դաժե պարսիկներն ու վրացիք են վատ, դաժե ասորիներն ու հույներն էին վատ, սաղ վատն են։ Լավ, մենք սենց պուպուշ լինելով խի ենք անընդհատ պուջուրանում։ Ինչն է պատճառը, եկեք միա դրա մասին խոսենք։ Եվ ինչու են կրճատվում հայկական կենսատարածներ, օրինակ Արցախը ինչու է, գիտեք, ոչնչանում դեֆակտո։ Բայց կուզեի հայրենիքի իմ պատկերացում ան սահմանում տայի։ Դա մարդն է կենսատարածքում։ 20 թվականի պատերազմը իմ հայրենիքից տարավ, իմ մեծ հայրենիքից տարավ, իմ հայրենիք միշտ եղել է Հայաստանի ամբողջ։ Իմ մեծ հայրենիքից տարավ 5000 մարդ, 4000 քանի 100 մարդ առաջի հերթին ու Հադրութ, Շուշի։ Ես է իմ խնդիրը, որ սկզբից մարդ, մարդն է կարևոր տարածքի վրա, ինքը պետք է հնարավորություն։ Պատկերացրեք Բիլ Գեյթսը կամ չգիտեմ, այսօր Իլոն Մասկը, ես իմ այն Amazon-ի ղեկավարի անունը մոռացա, իրանք ինչքան գերազային ունենային մի հատ փոքրիկ կղզի պետություն, պատկերացնում եք ինչ հարկեր չէին վճարի, ինչքան իրանց ուզածը կանեին, էլի չէ՞, որ այդ իրանց վճարած հարկերը գնում է զենքա դառնում, ես ինչա դառնում, ես ինչա դառնում, ախմախ ախմախ ծախսում են։ Մեր փողոցը այս տարի
15 անգամ փորվել է նույն տեղը։ Ժողովուրդ մի անգամ նստեիք իրար հետ զրուցեիք, մի անգամ փորեիք, սա բոլոր կոմունիկացիաները անցկացնեիք։ 15 անգամ նույն փողոցը ոնց կարելի է փորել։ Հիմա էլ զաբով եմ սարկել այդ բուսաբանականի կողքը։ Հետ սա իրար հետ մտածեիք, անեիք։ Մի տարի ուշանեիք, բայց սա անեիք։ Չէ որ 15 անգամ ավելի ռեսուրս եք ծախսել։ Իսկ ես իմ հարկերն է։ Հիմա Իլոն Մասկն էլ է տեսնում, չէ՞, երբեմն, որ իր հարկերը վատնում են, ոնց որ ես եմ տեսնում, որ իմ հարկերը վատնում են, ինքն էլ է տեսնում, ու հավանաբար կերազեր, ինչ-որ գոնե փոքրիկ պետություն ունենար, որտեղ ինքը գտներ, ոնց է ճիշտ է պետք ծախսել, մասնակցություն ունենար այդ որոշումների կայացման։ Իսկ մենք ունենալով այս փոքրիկ պետությունը, չգնահատեցինք դրա կարևորությունը։ Մենք չփորձեցինք դա սարքել օրինակ 10 հարկանի։ Այդ ժամանակ մենք կունենայինք 300 000 քառակուսի կիլոմետր։ Որովհետև մարդիկ մասնակից չեն համարել իրենց պետության։ Մենք կունենայինք 300 000 քառակուսի կիլոմետր։ Այնչու՞։ Իսկ մենք 4000 քառակուսի կիլոմետրի առիթով, չասեմ պատճառով, առիթով կորցրեցինք շատ-շատ բան։ Կորցրեցինք մեր ապագա, կորցրեցինք մեր պետականության կարևոր ինչ-որ կտորներ, կորցրեցինք հնարավորություններ, օրինակ աշխարհի կոմունիկացիաները Հայաստանով չանցան։ Ես ինչքան գիտեմ, ցենց ա եղել, Ալիևը առաջարկել է Քոչարյանին, ասել է մի գյուղ Զանգելանից ու Ֆիզուլից դուր գազատարն ու նավթատարը անցնեն Ղարաբաղի ու Հայաստանի վրայով։ Հիմա եթե գազատարն ու նավթատարը անցնեին Ղարաբաղի ու Հայաստանի վրա, Ղարաբաղի վրա մի հատ ռումբ կընկներ, չէ՞ որ գազատարի վրա ու նավթատարի վրա ոչ մի հայկական ու ադրբեջանական ռումբ չընկավ, որտեղ դա աշխարհն է դրա տերը։ Հիմա այդ որ անցներ Հայաստանով ու Ղարաբաղով, այսօր մենք կմտածեինք, որ այս ինչը կխլեն, այն ինչը կխլեն, այսօր կմտածեիք, ձեր հարցազրույցը կսկսեիք, հույս կա, ժամանակ ոչ միայն հույս, այլ գարանտիա կար, որ կլինի խաղաղություն։ Բայց կարճատես, քթի տակը չտեսնող Քոչարյանը, բայց այդ մշակույթի խնդիր է Քոչարյանի մոտ, Քոչարյանի մոտ, Սերժ Սարգսյանի մոտ, Նիկոլ Փաշինյանի մոտ, դա մշակույթի խնդիր է։ Դա այն խնդիրն է, որի մասին ասում եմ, եկեք խոսենք, ընտանիքում դաստիարակության խնդիրն է, որովհետև Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը, ես հիմա ամենալավ ձևով եմ այդ բանը ասում, ցավոք, դաստիարակվել են սովետական Բաքվի ՑԿ-ի կաբինետներում, միջանցքներում, այդ է իրանց ձևավորել որպես անհատ, ու իրանք այն տեսանկյունից են նայել, ինչի Քոչարյանով այդ կաշառակերությունը տենց բան եղավ, կոռուպցիան տենց խորացավ, Սերժ Սարգսյանով ամրապնդվեց, ցեմենտվեց, այդ իրանց մշակույթն էր։ Ես հիշում եմ 2007 թվականին դեռ Սերժ Սարգսյանը երևի պաննախարար էր, հարց տվեց ժուրնալիստ, ասեց, պարոն նախարար, ո՞նց եք վերաբերվում կաշառքին, ասես, դե կաշառքը բիզնեսմենի գործիք է։ Հետո իհարկե տենց բան էլ չի ասել, այդ մի անգամ եմ լսել, բայց մարդը ասեց, այդպես էր մտածում, ինքը ազնվորեն էդ ասեց։ Ինչ գիրք էիք նվիրել Սերժ Սարգսյանին։ Մարդն առանց հատկությունների Ռոբերտ Մուզիկ, բայց ասել եմ, որ դա կապ չուներ, ինչ գիրք էլ նվիրեի, մեկա էդ էին ասելու, բայց գիտեք ինչն եմ ուզում։ Ես ես վերջերս իմացա, որ այն ժամանակ որոշում է կայացվել, որ ինձ բանկ նստացնեն։ Ու փաստորեն այն մարդը, ով որ կազմակերպել է այդ հանդիպումը, մեր Սերժ Սարգսյանի, ինձ փրկել է բանտից։ Իր անունը Ավետիս Բերբերյանը, ես ունեմ մի հատ շնորհակալություն հայտնել, ես նոր եմ իմացել դրա մասին։ Ինչ մոտիվներով են ուզում բանկ նստացնել։ Դե հարկային, մաքսային, չգիտեմ ինչ, ես իմ ինչ այդ ահավոր ստուգումներ, բաներ, տերորներ, փաստաբան ծեծել եւ այլն մեր բանում, այն ինչ որ արեցին, այն գաղտնալսումներ, ես իմ ինչեր, բայց փաստորեն այդ մարդը փրկել է մեզ, մենք չենք էլ իմացել, որ փրկել է մեզ, փրկել է ինձ։ Այսինքն Սերժ Սարգսյանի այդ հանդիպումից հետո բան է փոխվել։ Սերժ Սարգսյանի հանդիպումից հետո դադարել է որևէ տիպի տերոր կամ իմ մազին կպչել ու հակառակը լիքը հետաքրքիր, պրոպետական
ծրագրերի առաջարկ եմ ստացել Սերժ Սարգսյանից, հենց այդ հանդիպումից մի օր հետո, որ օրինակ Կասկադի վերևում այն բանի չեմ հիշում այդ մոնումենտի այդ կողքը մի հատ տարածք կա, ես միշտ երազում էի, որ դա դառնա բան, գրադարան, գիշեր ցերեկ աշխատող գրախանութով, ինչա սրճարանով եւ այլն եւ այլն։ Մի անգամ 2000-ականներին դրա մասին ասել էի։ Այդ հանդիպումման հաջորդ օրը ինձ զանգեցին, ասցին, որ այդ կարասան ասած ծիմ մի րոպե ես պատրաստ չեմ։ Բայց փոխվեց, այդ հանդիպումը փոխվել է։ Խոսակցության թեման փոխեց Սերժ Սարգսյանին։ Սերժ Սարգսյանը մյուս հրատարակիչներին տարբեր բաներ էր հարցնում, ինձ ասում էր, ինչ հարցնեք, ասում եմ, ասեցի ոչ մի բան։ Երկրորդ զախոդով, երբ որ էլի բան արեց, ասեց, Արմեն, դուք ձեզ որևէ հարց ուզում ա, ասի, այո, պան Սարգսյան, ինձ ուզում ա Ղարաբաղի հարց։ Ինքը սկսեց բավական չափ մանրամասն, բայց ոչ այնքան, որ շատ մանրամասն խոսել, թե ինչ խնդիրներ կան։ Այս է եղել։ Ինձ ուզում էր, ու ես հասկանում էի, որ իմ սա գործունեությունը ջուրն ա գնալու, եթե Ղարաբաղի հարցը չլուծվի։ Իսկ Ղարաբաղի հարցը չլուծվեց։ Չէ, այսինքն ուզում եմ հասկանալ, ես ապա սարսափելի վատ ձևով։ Ոնց, ինչից հետո այդ նրա տպավորությունը փոխվել ձեր նկատմամբ։ Եթե դա բեկումնային է եղել, նաև գործերի, այսպես ասենք, ընթացքի վրա։ Դու այդ մարդը սենց տենց կամ, չգիտեմ, ինքը բավական չափ կիրթ բան ուներ, օգնականներ ուներ, որոնք հավանաբար ասել են, թե մենք ինչ ենք անում այն մեր հրատարակչական պրոյեկտների մասին, թե դա ինչ փոփոխությունների է կարաբերի կամ բան, պետությունը պիտի չխանգարեր, այդքան էլ չխանգարեր, իսկ պետությունը միշտ խանգարել է, այն ժամանակ էլ է խանգարել, Նիկոլ Փաշինյան ժամանակ էլ է խանգարել, նույն ձևով, ու չեմ ասում, որ դա հատուկ ա եղել, ոչ այն ժամանակ ա հատուկ եղել, ոչ հիմա, ուղղակի գրքի հարցով լոբինգ անող չի եղել։ Բոլոր ասպարեզները, կարտոն, չգիտեմ, ես էլ բանին եմ էլի գալիս, ցեմենտ, չգիտեմ, ինչ չգիտեմ, բոլոր լոբինգի են ենթարկվել, ամենաանտեր մասը մնացել է գիրքը, անտեր, ու ոչ մեկը գրքի հարցով չի զբաղվել ու չի զբաղվում։ Մի բան է դասագրքերից ասեմ, էլի սրտից դարձել։ Ու ավարտենք։ Հա։ Այս դասագրքերի աղետը, չափորոշիչներ, որ բրդեցին, իբր թե Տավուշի մարզում դրանք լավ արդյունքներ են տվել, չի տվել, երբ որ անկեղծանում են ուսուցիչները կամ տնօրինները, նրանք նշում են, որ դա պրավալի է ենթարկվել եւ այլն, բայց վերցրեցին, անդրեցին այդ ու դասագրքեր արեցին։ Հիմա դասագրքերը, դասագրքերի մի պատվիրատու կա, առաջ շատ էին, էլի սենց թենց պետությունն էր առնում, բայց դասագրքի տերը հրատարակիչն էր։ Հիմա ես չգիտեմ արտգործնախարարությունում մեր դիպլոմատները ինչքան աշխատավարձ են ստանում, ենթարենք 200,000։ Հիմա կարա դիպլոմատը իր մասնագիտությամբ զբաղվի, դիվանագետ իր մասնագիտությամբ զբաղվի ու ստանա 600,000 դրամ աշխատավարձ Հայաստանում, եթե դիպլոմատի աշխատավարձը պետությունն է տալիս ու տալիս է 200,000 կամ 100,000, չի կարա, որովհետև մոնոպոլ է։ Հիմա երբ որ պետությունը մոնոպոլ է, վերցրել է իր ձեռքը, ինքն ասում է 6 միլիոնով պիտի գրվի դասագիրք, լավ դասագիրք չի գրվի, բայց դասագրքերը գրվում են, ու հարց են տալիս մարդիկ, ասում են, բա ոնց գրվեց։ Ես ավելին ասեմ, այսօր կան մարդիկ, մասնագետներ, որոնց ասես ոչ թե քեզ են վճարելու, այլ դու պետք է մի միլիոն դրամ բերես, վճարես, որ քո դասագիրքը մրցույթի մասնակցի, եթե հաղթեց, ապա գնա բան, դպրոց, ու դու միլիոն դրամ ես վճարում, ոչ մի կոպեկ չես ստանում դու պետությունից, դու ես փող դնում։ Ես համոզված եմ, որ առնվազն մի 50 մարդ կգտնեմ Հայաստանում, այս եղած հեղինակներից, որ կգնան, կգրեն, իրանք փողը դնելով, ոչ թե վճար ստանալով, որովհետև այդ վճարը իրանք ստանում են համբավով, աշակերտ պարապելով, ունենալով ավելի թանկ սակագներ եւ այլն, եւ այլն, եւ այլն, հազար ու մի բան,
իրանց աշխատատեղը ամրապնդելով, ընտանիքում ավելի լավ դիրք ունենալով եւ այլն եւ այլն։ Բայց սենց իջացնելով, ասում եմ, դա կարելի է անել ոչ միայն 6 միլիոն դրամ վճարելով, այլ առհասարակ չվճարելով, վճար ստանալով հեղինակից։ Իսկ դա աղետա, որ դու զրոյով կարաս դասագիր գրես, հակառակը քեզ փոխտան, որ դասագիր գրեն, պետություն քեզ վճարեն, որ մարդը ուզենա իր դասագիրքը անցնի մրցույթով։ Դու բերում ես սրան, սա վերջն է, չես հասկանում ուր ես ստանում պետություն։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Մարտիրոսյան, Factor TV-ում հյուրընկալել են Կարմեն Մարտիրոսյանին։ Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը եւ առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։ Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրած է աշխատատեղը եւ պաշտոնը պահպանվում են մինչեւ աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ մեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր եւ ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։